Հենց հիմա ինձ հայտնում են, որ իմ գործընկերներին հաջողվել է զրուցել Գեղամասարի համայնքապետի հետ, ես չգիտեմ դեռևս նա ինչ մանրամասներ է մեզ հայտնել, առաջարկում եմ լսել։ Այս պահի դրությամբ հիմա Կրակոսներ ոնց որ թե չկա, չի լսում, բայց Կրակոսներ ունեցել ենք ինտենսիվ, ամենավատ է այն, որ շատ լուրջ կուտակումներ կա, զինտեխնիկայի և զորքի կուտակումներ Թշնամու կողմից։ Որ հատվածում, այս արդեն ինչքան ժամանական նկատում է։ Այդ բոլոր երկայնքով, իմ համայնքի այդ սահմանային հատվածում ամենտեղ մեծ կուտակումներ կան։ Իսկ ինչ տեխնիկա են կուտակել։ Տանկեր, բան էլ այդպես, զինտեխնիկա տարբեր ձևի։ Ինչով խոճապ չի առաջացել էլի, բայց ամեն դեպքում մենք պատրաստ ենք նույնիսկ գիշերը հետապահությունը նշանակել իմ աշխատակազմի կողմից, որպեսզի կարիքի դեպքում հրաշք կարողանանք բնակչության անհրաժեշտ քայլերը անենք։ Պարոն Ավետյան, մանրամասը ներևում է, չգիտեմ, հետևակի մարտական մեքենայի, տանկա, ինչ։ Չէ, գյուղերից չի երևում, մենակ դիրքերից են կարող նկատել։ Հա, իսկ այդ տեսակ տեխնիկայից Կրակոց դեռ չի եղել, չէ՞։ Չէ, դեռ տես չենք ունեցել։ Հայկական կողմը պասիվ չի մնում, ասեմ, նորմալ է։ Դրա համար մտածում ենք, որ կարող է կանխեն, էլի, շարունակություն չստանա։